Երևանի Աշակունյաց 192 հասցեում կառուցվող այս շենքը 12 հարկանի պիտի լիներ համաձայն նախագծի, բայց արդեն 14 հարկ ունի, երկուսը պիտի ապամոնտաժել։ Հակառակ դեպքում Երևանի քաղաքապետարանը ավարտական ակտ չի տրամադրի, ինչը կնշանակի, որ շենքը շահագործվել չի կարող։ Որ կառույցը հաստատված նախագծից էական շեղումներով է հայտնաբերվել է նախորդ շաբաթ։ Ուշագրավ է, որ դրանից ընդամենը 1 ամիս առաջ քաղաքապետարանի քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչությունը այս և մյուս կառուցապատողներին ծանուցել հիշեցրել է նախագծային շեղումների անթույլատրելիության մասին։ Ավելորդ հարկերը կառուցվել են դրանից հետո։ Վարչահարությունը իրականացվել է, կառուցապատողը կտուգանվի։ Շինարարության ընթացքում սա Orient Stone ընկերության առաջին նախագծային խախտումն է, հետևաբար տուգանքը կլինի 500,000-ից 1 միլիոն դրամ։ Եթե կառուցապատողն ուզում էր ավելացնել շենքի հարկայնությունը, պետք է դիմեր նախագիծը վերահամաձայնեցնելու համար։ Նա դա արել է, բայց լրացուցիչ հարկերն ավելացնելուց հետո։ Ու եթե արդեն իսկ հաստատված նախագծից չշեղվելու դեպքում հավելյալ հարկերի թույլտվություն ստանալու հավանականություն կար, հիմա արդեն դա հնարավոր չի լինի։ Կառուցապատողը պետք է իր միջոցներով ապամոնտաժի, քանդի տվյալ վերնահարկերը, կամ հակառակ դեպքում ուղղակի ավարտական փուլին հասնելուն պես ամանված կարգով չեն կարողանալ ներկայացնել իրենց փաստաթղթերը և տվյալ շինությունը ավարտական ակտ և շահագործման թույլտվություն բնականաբար չի ստանա։ Քանդման աշխատանքները ևս պետք է իրականացվեն համայնքի թույլտվության հիման վրա, սահմանված ընթացակարգով ու քաղաքաշինական նորմերին համապատասխան, բայց ինքնակամ հարկերն ապամոնտաժելու պահանջ կառուցապատողին չի ներկայացվել։ Քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչության պետ Յակով Ասատրյանը պարզաբանում է, թե ինչու։ Քաղաքացին կստանա իր դիմումին համապատասխան, հա, վերահամաձայնացման մասով բացական եզրակացություն, կնշվի ինչ հիմքով է մերժվում, քանի որ այս վայդրությամբ արդեն աշխատանքները իրականացված են, մնացածը, այսպես ասած, տրամաբանության մեջ է մնում, որովհետև չստանալով այդ երկու հարկը ու աշխատանքների ավարտը փաստագրելու հնարավորություն չեն ունենալու, միակ տարբերակը դա քանդումն է լինելու։ Հնարավորը շինությունը ուղղակի մնա չքանդեն և մնա, բայց ոչ էլ շահագործեն, որը կարծում եմ ոչ մի կառուցապատողին առնվազն բիզնես տեսանկյունից ձեռնտու չի լինելու։ Իսկ չթույլատրված երկու հարկը քանդելը կարող է վնասել շենքի սեյսմակայունությանը։ Եթե համայնքը տրամադրի այդ քանդման թույլտվությունը, ուրեմն վստահ եմ, որ դա չի կարող ազդել, այսինքն ճիշտ աշխատանքների դեպքում դա չի ազդի մյուս, այսպես ասած, 12 հարկերի վրա։ Կառուցապատող ընկերությունից մեկնաբանություն ստանալ մեզ չհաջողվեց։ Հրապարակված հեռախոսահամարով նախ լսեցին հետաքրքրող թեման, ասացին հետ կզանգահարեն, հետո արդեն զանգին չպատասխանեցին։ Քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչության պետի խոսքով Երևանում այս պահին կառուցվում է 864 բազմաբնակարան շենք։ Մարտից սկսած վերահսկողությունը իրականացվել մոտ 300-ում։ Թույլատրվածից ավելի հարկեր ունեցող այլ շենքեր չեն հայտնաբերվել, այցեր կլինեն մյուս շին հրապարակներ էլ ընդ որում նաև կրկնակի։ Աննա Զախարյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։